Նորից խուր ժանություն ազգային ժողովում։ Գացել եք, սա որ մի տեղ լինում է, միշտ մի բան լինում է։ Նա ծնկեց արդեն բնավորության համաձայն։ Բնավորության համաձայն ծնկել է արդեն։ Պատրաստում քաշքշեք։ Այսօր ոչ մեկի չեք պատրաստում քաշքշեք։ Շատ սովորական հարց եմ տալիս երեկվա կադրերը տեսնելով, այո։ Ես տեսնում եմ, ես երեկ եմ տեսա, թե դուք ոնց եք այդ աղջկան քաշքը։ Չենք սրում իրավիճակը։ Դիկ հանգիս, դիկ Դուք կամերան ես այդ մտում նկարում եք Դիկ հանգիս Մարս աստես է ոնդյար, սի է Դիկ հանգիս Դու բա հայույում Իրանչ եմ հայույում Երատ կաժի, իրանչ եմ հայույում Իրանչ եմ հայույում Ես ուրեմ հայացրը դուք իմանաս տրա Գնացեք ամրայուս մահապետ, եկել եք տրեք դե բոշանում, արա, դուք նախող, արա!
Երակներդ որ փրթել ես բանյակ չգնաս։ Բանակով ազատված քերուս գնա։ Յա! Ձեր շեֆը բնավորության համաձայն ծնկեց։ Նեստաջան, հիմա դուս եք եկել։ Դե բնավորության համաձայն ծնկելա։ Մի արեք, կարող մի խմեք շփելով։ Ալենին ինչ են սենց ախրանյաց արել։ Ինքը պետական պահպանության տակտուրով օբյեկտ է։ Ու յաման։ Բայց նկատեցի՞ր ինչ արած ծոկեց։ Բնավորության համաձայն էլի մարտի 1, բան։ Վարքեն ապել։ Հա, շատ արած ծոկում է։ Այդ առնակությունը, որը որ տեղում